Մատարյանների ընտանիքն է, նրանք իրենց որդուն Երվանդին ճանապարհում են բանակ։ Պատերազմի դաժանուղին արդեն անցած այս ընտանիքը 2016 թվականին Սիրիայից վերադարձել է հայրենիք և ընդմիշտ հաստատվել այստեղ։ Երվանդի համար դեռ մանկուց հայրենիքին ծառայելը երազանք է եղել։ Այսօր արդեն նա իր երազանքի իրականացման ճանապարհին է։ Երբ որ ես այնտեղ էի Սիրիայում, Քրիստոֆոր գրատարանն էր, երբ որ նստել էինք, ընկերս կար, խոսելու սկսանք բանակի մասին, և այնտեղ արդեն ուղղակի մեծ դժվարությունը ստեղծվեցավ, որ ոստի երբ որքան պետք է գնամ ծառայության, և նպատակ դարձավ, յանքի նպատակ, և այդպիսով այո, մի քիչ ուշ եղավ յանքի պայմաններով, պատերազմի բանի հետ միջև գալը, այստեղ հաստատվելը, այդ դրության այս ժամանակը հարմար դեսա, որ հիմա վերցի մեկ անգամ են երթանք։ Երվանդի մայրը պատերազմից խոսելիս նշում է, իրենք մոռացել են դրա մասին, մոռացել են, քանի որ արդեն հայրենիքում են։ Պատերազմը արդեն քիչ հանդարտել է, մենք մոռացել ենք պատերազմը, քանի մենք հայրենիքում ենք, մենք հանգիստ ենք, մենք ապահովենք։ Ես մի խոսք ունեմ, որ ասեմ, ուզում եմ մաղթեմ, որ անփորձանք ծառայություն։ Ֆլորայի և Գևորգի հպարտությունն ու հուզմունքն էլ միախառնվել են իրար։ Իրենց մեծ եղբայրը մեկնում է հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Ֆլորան հիշում է, Երվանդը դեռ երեխա էր, բայց ծառայությունը արդեն իսկ նպատակ էր նրա համար։ Երբ որ մեր փախտը բերեց, հասանք Հայաստան, ինքը առաջին օրվանից արդեն ուզում էր հայկական քաղաքացիություն ստանա և գնա բանակ։ Եվ վերջով այն օրը հասավ, որ ինքը որոշեց վերջնական, որ ինքը պետք է երթա ծառայի։ Էսի մեզի համար շատ մեծ հպարտություն է, արդեն մենք շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք, որ Հայաստանի մեջ կաբրինք, և մանավանդ, որ մեր մեծ եղբայրը արդեն գնում է բանակ ծառայի։ Փոքրիկ Գևորգն էլ հուզված է, չի կարողանում զգացմունքներն արտահայտել։ Հպարտ է, որ եղբայրը գնում է ծառայության, բայց տխուր է, որ իրենից է գնում, կարոտելու է։ Ինքը ինձ ասաց, որ ինքը զինվոր է գնում, ես մի քիչ բան, ես ուզում, ինքը, ես ուրախ եմ, որ գնում է, բայց ուրախ չեմ, որ ինձ մեծ է գնում, հա, ես պիտի կարոտեմ իրեն շատ։ Երևանդին միայն իր ընտանիքը չէր, որ ճանապարհելու էր եկել ծառայության, նա նաև մեկ այլ մեծ ընտանիքի անդամ է։ Հոյդը, Հայաստանի երիտասարդական միության անդամ, իր ընկերները դեռ Երևանից որոշել էին պատմել իրենց ծառայության փորձն ու սիրելի ընկերոջն արժանավայել ճանապարհել։ Իհարկե, զինվորական հումորը ևս տեղ ուներ, տղաներն օգնել էին Երևանդին զինվորի տեսք ստանալ։ Ծառայության մեկնելուց մեկ օր առաջ էլ ապագա զինվորը մասնակցել է Հայաստանի երիտասարդական միության արշավ բանակումին։ Նման բանակումներն հեշտացնում են ծառայությունը, քանի որ տղաները զինվորական կարգապահությանը սովոր ու պատրաստ են մեկնում։ Սեդա Մակարյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։